Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ընդհատում եմ տիկին Մկրչյան, պարոն Մելքոնյանն ասում էր, դա արտաքին քաղաքականության համար են անում, հո ամեն ինչ բաց էի, բայց չեն դնելու ասել։ Պարոն Մելքոնյանով այն ճորտը, այն որ ասում էր ինքը այն ժամանակ, երբ որ փոխնախարար ա եղել, ճորտությամբ զբաղվել, ես ճորտերին չեմ մեկնաբանում։ Միտքս շարունակելով, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն այս 6 տարի ա Հայաստանի Հանրապետության մի քաղաքացու նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու, ասելու որ սխալվել են, ասելու որ այդ հանցագործությունը տեղի չի ունեցել, նման ոչ մի բան, այո, նման ոչ մի բան չեն տարածել։ Ավելին, դեռևս պաշտպանության նախարարությունն ասում են, որ ինքն իրավապահ մարմիններին կհանձնեն այն կրակողներին, որ հասկանան, թե տեսնեն ի՞նչ են կրակել հայերը այդ Նիկոլի ասած կիրթ ու կառուցողական թուրք ադրբեջանցիների վրա։ Իսկ երեք ինչ արեց քնչական կոմիտեն, մի տենց այն գլխավոր դատախազ կային Արթուր Դավթյանը, մի հատ PR շիկուներ այդ գորիկը, որին տենց ժառանգությամբ փոխանցել է քնչական կոմիտե, երեք տենց ամբողջ լրատվականներին տենց արագ-արագ ափալ-թափալ հանկարծ մի րոպե ադրբեջանցու պատվի եւ հեղինակության վրա բիծ գցելու համար գրեցին, որ քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն են գրել, որ ասում ենք սրանք Թուրքիի կողմից նշանակված սմատրաշի են այս երկրում, ասում ենք տենց չի, բայց ոնց պի ինչ բարի կամք, մեր հազարավոր գերիներ այնտեղ սպանված, այդ բարի կամք չունեին, ինչի հիմա մի հոգու հետ չեն ուղարկում, այդ խոշտանգված հայերը, մենք մոռացել ենք մեր զինվորներին, ասում են պահանջ են դնում մեր առաջ, ասում են եթե դուք կողմ եք Զանգեզուրի միջանցքը տալուն, խնդրեմ եկեք տանք գերիները վերադառնա։ Իսկ ո՞վ է Զանգեզուրի միջանցքը ստորագրել։ Ես կարող եմ 90-ականներից այդ ստորագրությունն ա եղել, 2000-ականներին ա եղել, թե 2010-ականներին։ Ես հիշեցնեմ, Զանգեզուրի միջանցքը ստորագրել ա Նիկոլ Փաշինյան ու ստորագրել ա շատ պարզ, որպեսզի իրան որոշակի աշխարհակահական կենտրոններից հայտարարեն, որ on ni predatil, այն մյուս աշխարհակահական կենտրոնները ընտրություններ կազմակերպեն եւ պահեն իրա աթոռը։ Դրա համար չի եղել Զանգեզուրի միջնես տպավորեց, որ Հայաստանի քաղաքացիները գնացել են այդ Զանգեզուրի միջանցքի տակ ստորագրել են, Նիկոլն հիմա չի տալիս, Նիկոլն ա դա ստորագրել իրա աթոռը պահպանելու եւ նոր ընտրություններով 6 տարի եւս պաշտոնավարում ստանալու համար։ Հիմա ընդհանրապես, գիտեք, այդ տալ չտալու հարց չկա, ինքը պրոստը ասում է, եթե ես տամ, դրա դիմաց ի՞նչ եմ ստանալու, եթե մաթորը կտա, խնդիր չկա, ուրիշ ի՞նչ բարձունք ա ձեզ պետք, ես ցանկացած բարձունք կարող եմ հայտարարել, որ դժգույն եւ դժբախտ ա եւ այդ ձյան տակ մնացած սարերը մեզ պետք չեն։